Այսօր ապրիլի 9-ին նորանկախ Հայաստանի պատմության մեջ 6-րդ անգամ տեղի ունեցավ նախագահի երթմնակալության արարողություն։ Գործող նախագահ Սերժ Սարգսյանի երթմնակալության արարողությունը կայացավ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում, ազգային ժողովի հրավիրած հատուկ նիստի ընթացքում։ Նախ հանդիսավոր կերպով դուրս բերվեցին նախագահական նստավայրից Հայաստանի պետական դրոշը, սահմանադրական դատարանից Հայաստանի սահմանադրության մայր օրինակը և Մատենադարանի հատուկ կառուցված խորանից վեհամոր ավետարանը։ Ավետարանի վրա երթվելու ավանդույթ եղել է նաև Միջնադարյան Հայաստանում, երբ թագավորը երթվել է Աստծո առաջ իր ուժերի և հնարավորության սահմաններում պահպանել հայ ժողովրդի անվտանգությունն ու բարօրությունը։ Այդ ավանդույթը նորանկախ Հայաստանի առաջին նախագահի երթման արարողության ժամանակ վերականգնվեց, քանի որ 1991 թվականին Հայաստանը դեռ սահմանադրություն չուներ, երթման տեքստն արտասանելիս նախագահը ձեռքը դրեց մեր ձեռագրերի մեջ ամենահինը համարվող վեհամոր ավետարանի վրա։ Ավետարանը թվագրվում է 7-րդ դար։ Այն Վազգեն Վեհապարի նվերն է Մաշտության Մատենադարանին և ի պատիվ հայրապետի մոր կոչվել է Վեհամոր։ Ավետարանը համարվում է անկախ Հայաստանի պետական խորհրդանիշ։ Պետական այս խորհրդանիշերը տարվեցին մարզահամերգային համալիր։ Ավանդաբար նախագահի պաշտոնի ստանձնման արարողությանը մասնակցում է ամենայն հայոց կաթողիկոսը։ Նախագահի երթմնակալության արարողությանը բացի Հայաստանի և Ղարաբաղի պետական ավականուց մասնակցում էին նաև Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներ, օտարերկրապետությունների ղեկավարներ, ընդհանուր առմամբ 60 միջազգային պատվիրակություն։ Հայաստանի Հանրապետության նախագահի պարտականությունները ստանձնելու երթման արարողության նպատակով հրավիրված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հատուկ նիստը հայտարարում եմ բացված։ Այնուհետև ներս բերվեցին պետական խորհրդանիշերը։ Աջ ձեռքը դնելով սահմանադրության և վեհամոր ավետարանի վրա նախագահը երթվեց։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը երթվում եմ։ Անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու ու քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել հանրապետության անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, իբարս Հայաստանի Հանրապետության և ի բարօրություն Հայաստանի Հանրապետության ժողովրդի։ Գարեգին երկրորդ հայրապետն իր օրհնության խոսքն ու հայրապետական մաղթանքը հղեց նորընտիր նախագահին։ Անկախ պետականության վերականգնումից ի վեր մեր երկիրը ահռելի դժվարություններ է հաղթահարել։ Վերակառուցումների ու բարեփոխումների ոչ դյուրին ճանապարհ անցել։ Այս պահին գնահատանքով և աղոթքով ենք հիշում հայրենի անկախ պետականության հաստատման և կայացման գործին իրենց նվիրյալ ծառայությունը բերած ազգի բոլոր զավակներին։ Պետականաշինության ընթացքներում դուք, Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, ծանրագին ավանդ եք բերել, լինելով կերտողներից մեկը մեր պատմության այս սուսաբեր ժամանակաշրջանի։ Նախագահական նոր շրջան է սկսվում, որոշակի նոր պահանջներով ու ակնկալիքներով։ Մեր երկրում նախորդ տարիներին արձանագրված դրական տեղաշարժերով ու բարի արդյունքներով հանդերձ, տակավին կենսական նշանակություն ունեցող և վրճիռների կարոտ բազում խնդիրներ ու հարցեր կան, որոնք այսօր ևս պահանջում են հայրենի իշխանությունների և համայն մեր ժողովրդի հետևողական ջանքերը, պահպանելու համար մեր խաղաղ ու ապահով կյանքը և առաջընթացի հույսն ու հեռանկարը։ Ամենքիս տեսիլքն է, որ մեր անկախ պետականության ուղին պարգևի արգասիքներ շեն ու ծաղկուն կյանքի, բարօրությամբ ու բարեկարգությամբ լեցուն,
զարգացող տնտեսությամբ, գիտությամբ ու մշակույթով։ Նախագահի բարձր առաքելությամբ դուք կոչված եք իրակոցման առաջնորդելու այս տեսլականը, միակամ ու միախորհուրդ։ Ձգտենք ավելիով իրագործել այն, ինչ ազգի և հայրենի երկրի հանդեպ մեր նվիրական պարտքն ու պարտականությունն է։ Չտկարանանք դժվարությունների առջև, հոգ տանենք միմյանց սիրո և բարի գործերի հորդորելով, որպեսզի օր-օրի շենանա ու բարգավաճի մեր հայրենիքը, այսօր և միշտ մնալով ամուր պատվարն ու զորության ակունքը աշխարհասփյուռ հայության։ Սիրելիներ, հրավիրում ենք ձեզ հոտնկայս միասնաբար աղոթել։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որեր գինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսցի արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերգինս և երկրի, լսած մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պատաբանած, և մի տանիրս մեզ փորձություն, այլ պրիգյազ մեզ իչարե, զիքոյ արքայություն և զորություն և փար քավիտյանս, ամեն։ Երթման արարողությունից հետո ելույթ ունեցավ նախագահ Սերժ Սարգսյանը, նա մասնավորապես ասաց. Սիրելի այրնակիցներ, այսօրվա երթման արարողությամբ ես կրկին ստանձնեցի մեծ պատասխանատվություն, որի գիտակցումը անցած 5 տարիների ընթացքում ինձ չի լքել ոչ մի վարկյան։ Վեհամոր ավետարանը, որի վրա ես երթվեցի, 1000 տարվանից էլ հին է։ Նման պատմական ու մշակութային հենք ունեցող ազգի ղեկավար կարգվելը բացառիկ պատիվ է։ Այս հանդիպսավոր պահին ես խոստանում եմ այդ պատիվը բարձր պահել։ Առաջկա 5 տարիներին մեր պետության և ժողովրդի առաջնահերթ խնդիրն եմ համարում տնտեսական առաջընթացը։ Հայաստանի հիմնախնդիրների մի ողջ փաթեթ այս հարթությունում է։ Կառանձնացնեմ 3 հիմնականը՝ արտագաղթ, գործազրկություն, աղքատություն։ Դրանց լուծումները նույնպես այս հարթությունում են։ Արդյունավետ և վերելքի ճանապարհը բռնած տնտեսություն, ահա հաջողության մեր բանաձևը։ Երկրորդ առաջնահերթությունը իրավունքի գերակայության ապահովումն է։ Բոլորի հավասարություն օրենքի առջև պարտադիր պայման է մեր թե տնտեսական, թե քաղաքական զարգացման համար։ Երրորդ առաջնահերթությունը, որ անուղղակի կերպով կապված է, ամենաուղղակի կերպով կապված է նախորդի, այսինքն իրավունքի գերակայության հետ, ժողովրդավարության խորացումն է։ Համեմատեք, 5 տարի առաջվա Հայաստանը, այսօրվա Հայաստանի հետ և կտեսնեք տարբերությունը։ Համեմատեք խոսքի, մամուլի, իրավունքի ազատության մակարդակները։ Համեմատեք հասարակական կազմակերպությունների և ընդհանրապես քաղաքացիական հասարակության կայացության մակարդակները։ Խոստանում եմ, որ եղածով չենք բավարարվելու, կանգ չենք առնելու։ Արտաքին քաղաքականության ասպարեզում Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորումը մնում և մնալու է մեր առաջնահերթությունն այնքան ժամանակ, քանի դեռ չենք հասել վերջնական լուծման։ Այժմ ժամանակն է խոսքից գործին անցնելու, խոսքերը գործերով ամրագրելու։ Ուրեմն, ի գործ, կեցե Հայաստանի Հանրապետությունը, փառք հայ ժողովրդին, շնորհակալ եմ։ 2008 թվականին սկզբնավորված ավանդույթի համաձայն, պաշտոնի ստանձնման արարողությունից հետո նախագահն այցելում է Եռաբլուրի Պանթեոն,
հարգանքի տուրք մատուցելու Արցախյան պատերազմի հերոսներին։ Այնուհետև Սերժ Սարգսյանն ուղևորվեց նախագահական նստավայր, որտեղ տեղի ունեցավ զորահանդես։ Այս հանդիսությունը խորհրդանշում է երկրի նախագահի գերագույն գլխավոր հրամանատար լինելու հանգամանքը։ Այնուհետև նախագահը հանդիպեց կառավարության անդամներին։ Սահմանադրության պահանջի համաձայն վարչապետ Տիգրան Սարգսյանը նախագահին ներկայացրեց կառավարության հրաժարականը։ Նոր վարչապետ նախագահը կնշանակի 10-օրյա ժամկետում, իսկ վարչապետի նշանակումից 20 օր հետո կձևավորվի նոր կառավարության կազմը։ Նելի Ռաֆայելյան, Եկեղեցական կյանք։